Հայկական հեռուստայի թերի առաջին և միակ հաղորդաշարը, որն արդարացավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենահրադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը, և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնել, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր ով է նախ որակի շրջանակներում։ Այս շաբաթ ով է նախորագրի շրջանակներում հայտնվեցին Մարգարիտ Խաչատրյանը, Յաննա Կոլոսովան և Մարիամ Մուրադյանը, գուշակելու են նրանք, ով է նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց, հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը, ամենից ամենաաստղային ծնունդն է։ Թերևս յուրաքանչյուր մարդու կյանքում ծննդյան օրը կարևորագույն օրն է։ Իհարկե կան մարդիկ, որոնք չեն սիրում իրենց ծննդյան օրը և աշխատում են այդ օրը մեկուսանալ բոլորից, փորձել ամփոփել իրենց կյանքի ուրախ և տխուր պահերը և հասկանալ ինչպես շարունակել ապրել։ Իհարկե կան նաև մարդիկ, որոնք ծայրաստիճան շատ սիրում են իրենց ծննդյան օրը և միշտ ամեն տարի նշում այն մեկ ճուկով իրենց ընկերների և հարազատների հետ։ Բնականաբար հայտնի մարդկանց շրջանակներում էլ կան մարդիկ, ովքեր սիրում և չեն սիրում իրենց ծննդյան օրը։ Եվ այնուամենայնիվ այս թեման շատ ու շատ հետաքրքիր հասարակության համար, ով ինչպես որտեղ նշեց իր ծննդյան օրը և ինչու՞ չէ նաև ինչ նվերներ ստացավ այդ առիթով։ Եվ այսօր մամեր շուքերթի մասնակիցները անկեղծ խոստովանելու են ինչպես են իրենք նշում իրենց ծննդյան օրերը։ Հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Ծնվել եմ այնպիսի օր, որ իմ ծնունդը նշում է գրեթե ողջ աշխարը։ Սոֆի Դևոյան կրտսեր։ 2002 թվական ամանորի գիշեր, մինչև ծնվելը իհարկե նմանատիպ խոսակցություններ, կարող աչք թողես նոր տարին, հանգիստ դիմավորենք, ես էլ միշտ հեգնանքով և ծիծաղով ասում էի, տեսնեմ։ Здравствуйте, это Элисон Скотт, доктор Куни вас уже предупредил? Предупредил. Мы о вас позаботимся. Ստացմանեց, որ ամբողջ աշխարը նշում է իմ ծնունդը, որովհետև ծնվել եմ հունվարի 1-ին։ Այդ տարվանից ի վեր բնականաբար մեր ամանորյա գիշերները ստացան նոր ձև, որովհետև մեզ մոտ արդեն ավանդույթ է ձևավորվել։ Երբ 12 զանգերը հնչում են, մենք բնականաբար գավաթները բարձրացնում ենք, շնորհավորում ենք, մաղթում ենք լավ տարի և բնականաբար 15-20 րոպե հետո, շատ հետաքրքիր է, բայց մենք ամուսնուս հետ արդեն 17 տարի, ես ասում եմ 12-20 ծնվեց Սոֆին, ամուսնիս կողքից ինձ միշտ ուղում է, ասում է 12-15, ինչև է 12-15-ից հետո մենք բնականաբար բարձրացնում ենք գավաթները և շնորհավորում ենք Սոֆին։ Մեկ է դա ուտելու պահը, տորտ, փչելու, երազանք պարելու։ Չէ։ Վերաբերման նվերներին անկեղծ, որ ասեմ, մի քիչ լավ է, մի քիչ էլ չէ։ Երբ Սոֆին փոքր էր, նրա նվերները միշտ ավելի շատ էին։ Հիմա արդեն, երբ Սոֆին մի քիչ մեծացել է, մեկ-մեկ դժգոհության առիթ է դա, որովհետև ասում եմ, ես չեմ հավանում այս պահը, որովհետև բոլորը ամանորյա նվերը և իմ ծննդյան նվերը իբրև մեկ նվեր եք ինձ մատուցում, ոնց որ թե ես լավոր չեմ ծնվել։ Համ ծնունդ, համ նոր տարի, իրար այդ տենց շող խառնված բան, բայց լավ է։ Շատ լավ հիշում եմ, երբ նա փոքր էր, ասում էր, չէ, ես չեմ հավանում իմ ծննդյան օրը։ Ասում եք, գնի, ես ինչու կեսս նշեմ, ասենք, թե ասենք, 15 կեսս, 16 կեսս։ Ասում էին, բայց ինչի սով։ Ասում էր, ամառ, չգիտեմ, լողավազան, արև, ուրախություն, բոլորը քաղաքում են, բոլորին շատ հարմար է։ Տենց ասեցի ու տենց էլ շարեցի այդ ամառվա ծնունդս, բայց ընկերներս միշտ փորձում են հունվարի 1-ին գալ մեր տուն, ճշտագիշերը դա չի ստացվում իրենց տանն է լինում, նոր տարի են նշում, շնորհավորում, բայց անպայման ցերեկ կամ դեպի միջև արդեն ուշ երեկո գալիս են մեր տուն անակնկալ կերպով ու այդպես շնորհավորում են նվերներով, տորթով։ Ուրիշ
զգուշագրավն այն է, որ մեր ընտանիքում ունենք մեր Եվային, որը որ ծնվել է էլի հունվարի 1-ին, եւ եթե ստացվում է, որ իրենք մեզ հետ են միասին նշում այդ օրը, մեր տանը շատ ծնունդներով առատ օր է լինում, եւ որպես ավանդույթ ամսի 1-ի երեկոյան մեր տանը կազմակերպվում է խնջույք, հավաքույթ, որտեղ իմ ծնողներն են արդեն գալիս, մեր սանիկները, քավորը եւ ամենահետաքրքիրն է, որ տարվա 1 մենք ունենում ենք 2 օր այդպեսին, այսինքն դա հունվարի 1-ն է եւ նոյեմբերի 18-ը տղայիս ծնունդը, երբ մենք տանը անպայման հավաքվում ենք ամենամտերիմ մարդկանցով։ Մենք ունենք այդպիսի մի ավանդույթ, որ 2 օրն էլ անպայման անում ենք մի լուսանկար, որտեղ բոլորն են, եւ այդ լուսանկարը ցույց է տալիս, թե ոնց են նրանք բոլորը մեծացել, երեխաներ արդեն մեծ են, եւ ես շատ սիրում եմ այդ ավանդույթը։ Անդրադառնալով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենահասկային ծնունդների, կուզեմ հիշատակել հայտնի երգչուհի Նատալիա Կարալյովայանը։ Այս տարի նա դարձավ 46 տարեկան եւ այդ առիթով կազմակերպեց Ռուսկայա պեսնի ակադեմիական թատրոնում համերգ երկրպագուների եւ ընկերների համար։ Համերգից հետո Նատալիա Կարալյովան իր ամենահարազատ ու մտերիմ ընկերների հետ ունեցավ համեստ ընթրիկ ռեստորաններից մեկում։ Ուշագրավն այն է, որ համերգից առաջ երգչուհին շնորհավորեց նրա նախկին ամուսինը, հայտնի կոմպոզիտոր եւ երգիչ Իգոր Նիկոլայ։ Իսկ այդ ամենից հետո Նատալիա Կարալյովան որոշեց կեղծամով փոքրիկ մեր կապարի էլեմենտներով պար բեմադրել պարել եւ այդ ամենը տեսակ գրել։ Տեսանյութը ի դեպ շատ հավանեց նրա ամուսինը, մեր կապարող Սերգեյ Գուշկոն, «Լյուշիչկա моя, Днюшечка тебя» այս խոսքերով նա շնորհավորեց իր կոչ։ Ի դեպ համերգին հայտնի մարդկանցից ներկա էին Ստաս Միխայլով ընտանիքի հետ, Իդա Դոստմանը եւ Նելի Կոբզոնը, ով ամուսնումահից հետո ի դեպ որևէ տեղ հասարակական վայրերում չի ներկայանում, միայն եթե այդ միջոցառումը կապված է լինում բարեգործական ինչ-որ մի նկատառումների հետ։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Դերմանկուց իմ ամենասիրելի տոնը ծննդյան օրն է, որը միշտ նշում եմ։ Վերջին տարիներին այն կազմակերպում եմ Մեգիի հետ, այս տարին էլ բացառություն չէր։ Իրինա Թովմասյան։ Ամենաշատը սիրում եմ հենց Մեգիի հետ պատրաստվել, որևիցե ծննդյան տարեդարձի։ Այս տարի շատ երկար մտածում էինք, թե մամայի ծնունդը ինչպես կարելի է նշել։ Ընտրեցինք չինական ռեստորան, ընտրեցինք չինական թեման ու ամեն ինչ կառուցում էինք դրա շուրջ։ Ընտրեցինք շատ գեղեցիկ տորտ, որի վրա պատկերված էի ես, իբր ես չինացու շորերով իհարկե։ Շատ հետաքրքիր խաղեր էինք մտածել, օրինակ օրիգամի թերթիկներ էինք տվել եւ նրանք պետք է շատ արագ կերպով կարողանային 4 ձևով սարքել եւ ով առաջինը կարողանար մրցանակներ էինք պատրաստել։ Իսկ մեր ծննդյան տարեդարձը շատ ավելի հետաքրքիր դարձրեց Արայիկը, ով շատ անակնկալ ձևով հենց ծննդյանս օրը զանգահարեց եւ ասեց, որ ուզում են նկարահանել։ Բարի ցիտիկներն ինձ ասացին, որ Իրինան բնակվում է հենց այս բնակարանում, բայց թե նա տանն է, թե ոչ, չգիտեմ անկեղծ։ Պատրաստված նկարանող խմբով գնում ենք Իրինա Թովմասյանի տան մոտ։ Թակում ենք նրա բնակարանի դուռը եւ բոլորը տանն էին, բացի մեր հոբելյարից Իրինա Թովմասյանից։ Եվ 1 ժամ շարունակ մենք ստիպված եղանք սպասելու, որպեսզի Իրինան գատուն, եւ այդ ընթացքում ես մեծ սիրով սկսեցի շփվել Իրինայի 2 գեղեցկուհի աղջիկների հետ։ Իրանք երգել էին իրա համար, պարել էին, ներկայացում էին ցույց տվել։ Երկունեն թիզե, բայամի թիզե, մեր տան ճպիտ նկյանքն է, ու մեր տան արկանքն է։ Հասցրեցինք նաև երեխաների հետ ինչ-որ երգեր պարապել, շնորհավորանք պատրաստել։ Մենք բարձրացանք տուն, աղջիկները ինձ տեսան արդեն պատրաստված վիճակով, Արայիկը ծաղիկները նվիրեց, բայց ծաղիկները ընդունեցին որպես իրենց ծաղիկ, վերջում էլ մի կերպ խաբելով փախանք։ Տեղափոխվեցինք տնից այլ տարած, որտեղ որ Իրինան պետք է շարունակեր իր ծննդյան ընթացքը։ Բավականին օրիգինալ էր մտածված ամեն բան, ծնունդին հրավիրված էին միայն գեղեցիկ սեռի ներկայացուցիչները։ Ինձ համար ամենահետաքրքիր եւ ինչու ոչ դիտաղելի հատվածը այն է, որ երբ տորթը բերեցին, մենք բոլորին բաժանեցինք երգի բառերը, հայերեն տառերով գրված չինարեն Happy Birthday երգը, ու բոլորը այդ շատ զվարճալի ձայներ հանելով սկսեցին երգել։ Մարդիկ կային, որ լավ չէին երգում, բայց իրենց ձայնն էր հենց ամենաբարձրը եւ ամենակախտրությունն ու հետաքրքրությունը հենց իրենց ձայնն էր տալի այդ երգին։ Մի խոսքով ունեցանք հետաքրքիր եթեր եւ Իրինայի ծննդյան հերարցակումը գրանցեց դիտողականության բավականին բարձր ցուցանիշ։
ես Մեգին անչափ շնորհակալ եմ, որովհետև երևի թե առանց իրա ես ոչ մի ծնունդ չեմ պատկերացնի։ Գեղեցիկ բարսակ էի նվիրել մամային, բայց շատ հետաքրքիր կերպով է ընտրվել։ Մի անգամ մտանք այդ խանութ, ես ինքս հավանեցի այդ բարսակը։ Մայրիկին ասեցի, «Մամ, կարող ա վերցնենք, լավնա»։ Մաման ասաց, «Իմ դուրն էլ եկել, եթե վերցնեի, ինձ կվերցնեի»։ Ու ես վստահ էի, որ Մեկին հլելի ինձ համոզելի է այդ պայուսակը, որ արի վերցնենք, ամեն դեպքում լավն է։ Մի քանի օր հետո մտա եւ հենց այդ պայուսակը իր համար վերցրեցի։ Այդ քայլն էլ էր ինձ համար շատ sense հուզիչ, որովհետեւ մի տեսակ չէի սպասում։ Իսկ սա նվիրել եմ աղջիկս։ Ինքը գիտեր, որ ես ուզում եմ այս նվերը։ Դրա դա չեմ ցույց տալի, դրա համար փակ եմ ասում։ Գիտեր եւ դրա համար գնացել եւ վերցրել եմ։ Նայ ինչ որ ուզում եի։ Շառնակելով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաազգային ծնունդների թեման, ուզեմ նշանակել նաև հայտնի դերասան Կոնստանտին Խաբյանսկու անունը։ Նա անկեղծ խոստովանում է, որ չի սիրում իր ծննդյանօրը, սակայն փոխարենը մեծ հաճույքով կնոջ հետ միասին նշում է իր աղջկա ծննդյան օրը։ Այս տարի Կոնստանտին Խաբյանսկու եւ նրա կնոջ Օլգա Լիտվինովայի ավագ դուստրը Ալեքսանդրան դարձավ 3 տարեկան եւ այդ առիթով ծնողները կազմակերպեցին բնության գրկում, հետաքրքիր միջոցառում, այն կազմված էր հեքիաթային հա եւ փերիական ոճի մեջ գույները միայն եւ միայն վարդագույնն էին, բազում քանակությամբ փուչիկներ, ծաղիկներ, մի խոսքով ամեն ինչ ներերվում էր, որ այս ծնունդը փոքրիկ փերիի ծնունդ է։ Մանկական տոնը շատ պատասխանատու եւ ուզիչ տոն է։ Մենք ուրախ ենք, որ կարողացանք պարգևել մեր աղջիկին այս հեքիաթային մուլտֆիլմային միջոցառումը։ Այս մեկնաբանությամբ Օլգա Լիտվինովան տեղադրեց ֆոտոների շարք իր Instagram նամ բլոգում երեխայի ծննդյան տարեդարձի։ Իդեպ Կոնստանտին Խաբենսկին ունի 3 զավակ, ավագ որդին Իվանը առաջին ամուսնությունից, ով իդեպ տատիկի հետ բնակվում է Իսպանիայում, եւ 2 աղջիկ, երկրորդ ամուսնությունից ավագը Ալեքսանդրան 3 տարեկան եւ այս տարի փետրվարին ուժ աշխարհ եկած կրծքի դուստրը։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Իմ ծննդյան օրը չեմ սիրում նշել, սակայն միշտ մեծ հաճույքով ես եւ կինս Մանոն կազմակերպում ենք մեր բալիկների ծննդյան տոները։ Սարգիս Գրիգորյան։ 10 տարեկանից սկսած դեռ այն ժամանակներից ես միշտ փորձում եմ ինչ-որ մի հետաքրքիր ձևով իմ ծնունդները անցկացնել։ Իսկ հիմա ժամանակները փոխվել են, լավ միտք ունենալու դեպքում հաստատ կարող ես մի գեղեցիկ լավ միջոցառում կազմակերպել։ Все знают, чтобы хорошо провести день рождения, на праздник нужно заказать Эрнеста. Он все организует, пригласительные, шарики, все просто супер. Իմ աղջիկների ծննդյան օրերն էլ ես միշտ փորձում եմ ելնելով իրենց բնավորության գծերից, իրենց սիրած, չի գիտեմ, մուլտֆիլմներն են, հերոսներն են, միշտ թեմատիկ ծնունդներ են կարել։ Մտքային առումով ես կասեմ, որ ես Մանուից ավելի ուժեղ եմ։ Ինձ զիզիպիզիները ինքը լավ է անում, բայց միտք տալը իմոտ ավելի լավ է ստացվում։ Կարող եմ առանձնացնել, որ շատ լավ էր Եվայի 5 տարեկանը, տենց Հոլիվուդ փարթի է ես կազմակերպել, կանչել էի բոլոր իր ընկերուհիներին, քույրիկներին եւ ամեն մեկը հոլիվուդյան աստղերի կերպարների մեջ էին։ Էվան Օդրի Հեբերնի կերպարներ, Յանան, այսին Շապիկի Մերլին Մոնրոներ նույն պարիկով, ամեն ինչով, կարմիր գորգ, Գաբրիալետ մեքենայի վրա, շատ տենց հետաքրքիր յուրահատուկ ծնունդ է։ Օրինակ Եվայի 6-6 համյակը ոնց որ Մուանա մուլտիկներ ինքը շատ սիրում, ամբողջությամբ այդ Մուանայի թեմատիկայի մեջ արեցինք։ Մոտավորապես 7 օր ես հենց մի հատ մեծ պարեի բեմադրել այդ Մուանայի նա-նա-նա-նա-նա-նա-նա-նա-նա։ Բոլորը այդ Մուանային տիպիկ այդ վզներին, այդ գեղեցիկ ծաղիկներից էին, բոլորի գլխներին այդ սիրուն դիադեմաներ էին, ամբողջությամբ քենզի բարով, խմորեղենով, բան սաղ տենց Մուանա էր։ I know everybody on this island has a role on this island, so maybe I can roll with mine. Օրինակ ես վերջի Հանայի ծնունդը, քանի որ հիմա ինքը շատ մեծ լատինոամերիկյան պարերի սիրահար է, փորձել է ավելի սենց պարային ոճով անել, իր տորտիկից սկսած ամեն ինչը պարային թեմայի մեջ էր, հրավիրված էին հիմնականում իր բոլոր պարի խմբի փոքրիկները, գեղեցիկ պարային բացում արեցինք, հետո պարային մրցույթ արեցինք, ինքն էլ տենց ավելի լատինոամերիկյան ոճի մեջ էր հագնված։ Ես վերջում Եվայի ծնունդին մեր դաչայում արեցինք, որովհետև ես հասկացա, որ իր դաս
սրանցիների համար շատ կարևոր է բնությունը։ Իմ միտքն էր, որ երեխեքը բնության հետ շփվեն, հետո շունիկներից շատ որ գովազդել եմ, համարյա իմ չաբրեյդինգ ուներ։ Տենց երեխեքը սա ուզում էին տեսնեն ու Էվան ես միանշանակ ողջունեց իմ գաղափարը։ Ես մի քիչ այլ կերպ էի պատկերացնում, բայց ինչ հրաման ստացել եմ, տենց կատարել եմ։ Էվան սկզբից ինձ խոսք էր տվել, որ դասարանից 4-5 հոգի կկանչեր, վերջում իմանում եմ, որ 4-5 հոգին բազմապատկվել, եռապատկվել, քառապատկվել, նույնիսկ ստրեսային իրավիճակ է առաջացել Մանուի ու Էվայի մեջ, բայց լավ անցավ, կարևորը Էվան ժպտաց, ամենայն դեպքում ասեցի, ոնց էր, ասեց, «Սպասիբա»։ Շարունակելով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաաստղային ծնունդների թեման, կուզեմ հիշատակել նաև հայտնի ռեփեր Թիմոթի անունը։ Անցյալ տարի նա դարձավ 30 տարեկան, ինչի կապակցությամբ կազմակերպեց շատ շքեղ ծննդյան տարեդարձ։ Այն կազմակերպել էր նա Ֆրանսիայի հարավային հատվածում և ինչպես բնորոշ է բոլոր ռեփերներին, ներկայացրեց շքեղ կյանքի բոլոր գույներն ու երանգները։ Միջոցառումը սկսվեց թանկարժեք նավի վրա և ավարտվեց Մոնակոյի գիշերային ակումբներից մեկում։ Հյուրերի ցանկում էին շոու բիզնեսի ներկայացուցիչներից Կամելի Կլաբի թերևս բոլոր ռեզիդենտները և հայտնի կոմպոզիտոր Իգոր Կրուտոյը։ Ի դեպ, Թիմոթին այդ առիթով վարձել էր նաև տեղի լողափերից մեկի ռեստորանը, որտեղ մինչև առավոտ հնչում էր լավ երաժշտություն։ Տեսք, ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփյերտի մասնակիցներին։ Իմ ծննդյան օրը միշտ կարևորում եմ։ Եվ ամիսը, եւ օրը, եւ համաստեղությունը։ Նիկոլայ Եղիազարյան։ Նոյեմբերի 4-ը համաստեղությամբ կարիք։ Սիրել եմ մեծ շուքով տոնենք, լինեն այն մարդիկ, ովքեր ինձ համար շատ կարևոր են։ Առավել հիշարժան ծննդյան տոներից Կոլյան հիշատակեց իր 15-ամյակի առիթով կազմակերպված միջոցառումը։ Մեր տանը հավաքվել էին բոլոր իմ ընկերները մանկության, դպրոցի, նրանցից շատերը այսօր էլ իմ կյանքում են։ Բոլորով ցենց հավաքված էինք ու ալկոհոլ օգտագործեցինք։ Մի երկուսը մի տեղ էին վատացել, մեկը բալկոնում էր վատացել։ Այդ տարի հորքուրս ուզեց անակնկալ անի եւ Ռուսաստանից եկել էր, դեռ նոր էր տուն մտել, բայց այն որ ում հասցնում օգնում էր, էլի քեֆը այդքան երկար չտևեց, ինչքան բոլորը վատացել էին։ Приезжай, пожалуйста, немедленно на улицу Гоголя 47. Да. Дом капитана. Да-да-да, где именин? С одним из гостей совсем плохо, слушайте. Немедленно прошу. Կոլյան անկեղծ խոստովանում է, որ անմոռանալի հուշեր եւ տպավորություններ նրա մոտ մնացին նաեւ 22, 23 եւ 25 ամյակի առիթով կազմակերպված ծննդյան միջոցառումներից։ 22 ամյակը, որը այնքանով էր ինձ համար այդ ծնունդս կարևոր ու հետաքրքիր ու հիշարժան, ժամանակին ինձ համար տենց այն դերասանները, որոնք ինձ համար հեռու եւ անհասանելի էին, եկավ մի օր, մի սիրուն ծնունդ, որ նրանք ինձ շրջապատել էին իրենց ներկայությամբ։ Շատ մեծ անակնկալ էր նաեւ այդ օրը, որ Վրեժ Հակոբյանը, որ այդ դժվար ապրոստում խաղում էի, ինձ համար շատ կարևոր մարդ, ես հիշում եմ, որ եկավ, նաեւ իր հետ եկել էր մեր շասելի դերասաններից մեկը Ժան Նշանյանը, դա էլ ինձ համար մեծ անակնկալ էր ու շատ հետաքրքիր իրադարձություն։ Հետո դրան հաջորդեց ավելի հիշարժան ծնունդ 23 ամյակը։ Ես հիշում եմ դերասաններից Արմեն Մարությանը, ասաց, որ ծնունդը նոյեմբերի 4-ին է, ժողովուրդ ջան, բայց նոյեմբերի 6-ին ենք անում, որով հետև ովքեր որ պետք է ներկա գտնվեինք, նոյեմբերի 4-ին ներկայացում ունեինք Սունդուկյան թատրոնում։ Երևի այդպես էր նախատեսված, շատ ավելի սիրուն ու հաճելի անցավ։ 25 ամյակս էլի շատ հետաքրքիր անցավ, ինձ համար պատրաստված տորթը, որը որ իմ պատկերով, իմ դեմքով պատրաստվել էր շատ տաղանդավոր իր մասնագիտության մեջ, նաև շատ տաղանդավոր դերասանուհու կողմից։ Ուզում առանձնահատուկ հիշեմ Երվանդին Ենգիբարյան, որը այդ օրը իմ ծննդյանը ներկա էր եւ այնքան իրեն դուր եկել, որ անընդհատ ասենց նկարվեցինք տորթի կողքը։ Ուզում նաև առանձնացնեմ Դավիթին Մարդյան, մյուս ընկերոջս, ասում էր կոլ, ինձ ավելի շատ անման, քան քեզ։ Կոլյան անկեղծ խոստովանում է, որ չնայած նրա ծննդյան օրը ամեն տարի ավելանում են նոր մարդիկ, սակայն կան նաև մշտական, շատ թանկ ու անփոխարինելի ընկերներ, ավագ ընկերներ, որոնք միշտ նրա կողքին են։
ուզում եմ առանձնացնեմ ինձ համար մի շատ կարևոր մարդու Մուրադ Ջանիբեկյանին, որին ասում եմ իմ վարպետն, իմ ավակ ընկերն, այն որի հետ հպարտություն է տարիներ շարունակ իմ ընկերությունը, որ ստացված է իմ բոլոր արարողություններին, թեկուզև իմ ընտանիքի միշտ ներկա է, որ միշտ կա, ուղղակի հպարտություն է ինձ համար։ Այս տարի առաջին անգամ Նիկոլայ Եղազարյանը իր կնոջ Հելենի հետ միասին կազմակերպեցին իրենց առաջնեկի Ռուբինայի միամյակը։ Փետրվարի 26-ին եւս մի մեծ իրադարձություն, իմ աղջիկը Ռուբինաս դարձավ 1 տարեկան, ելի այնպես նշվեց, ոնց որ միշտ նշվել է իմ ծնունդը։ Նույն կերպ նույն մարտիկ փետրվարի 26-ին արդեն շրջապատում են իմ աղջիկան, դա ինձ համար էլ ավելի մեծ։ Ես հասկացա, որ ավելի շատ ուրախանում եմ, երբ որ այդ լավ մարդիկ նրան են շրջապատում, քան ինձ, այսպես ասած։ Շառնակելով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաազգային ծնունդների թեման, կուզեմ հիշատակել նաև այսօր շատ պոպուլար երգչուհին Նյուշայի անունը։ Անցյալ տարի նա դարձավ 25 տարեկան եւ այդ կապակցությամբ նա ծննդյան տարեդարձը կազմակերպեց հնդկական ոճի մեջ։ Ծնունդի ընթացքում նա 3 անգամ զգեստապոխվեց, ինչի կապակցությամբ առաջացրեց բոլոր հյուրերի զարմանքը։ Միջոցառումը փակ էր, այդ իսկ պատճառով հրավիրված էին միայն ամենամտերիմ ու հարազատ մարդիկ, որոնց թվում էին նաև երգչուհի Ելենա Ձեմնիկովան և դերասանուհի Իրինա Մեդվեդևան։ Դեպ հյուրերը Նյուշայի համար պատրաստեցին շատ հետաքրքիր մի նվեր, իսկական յոգ բերեցին, որը վանականների 5 տոհմի ներկայացուցիչ է։ Մի խոսքով, միջոցառումը կարելի է համարել ստացված։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփերտի մասնակիցներին։ Իմ ծննդյանօրը չեմ սիրում, այդ պատճառով այն չեմ նշում։ Անցկացնում եմ ինչպես սովորական աշխատանքային օր։ Արմեն Թադևոսյան։ Իմ ծննդյանօրերը այսպես թե այնպես միշտ աշխատանքի մեջ եմ եղել եւ շարունակում եմ միշտ լինել, անգամ չեմ էլ մտածում այդ ուղությամբ, որովհետեւ պարզապես ժամանակ չի լինի նշելու, բայց ցանկություն էլ չկա։ Բայց ես խոստանում եմ։ Հենց հիմա այստեղ բոլորի դիմում, հենց 50 ամյակից բոլորի հրավիրելու եմ։ Ես գիտեմ, որ դուք ամեն տարի սպասում եք, այ դե հերի քեզ եղավելի դժվար է կանչել, կանք մի կտոր հաց ուտենք, ես խոստանում եմ բոլորի հրավիրեմ անպայման։ Ես օրինակ հիշում եմ, երբ անցյալ տարի ծննդյանօրս էր, կլոր տարի էր, ինձ զանգարեց Արայիկը, մեր շատ լավ ընկեր, աստղածնունդ է, հաղորդաշարի, եւ ասացի, ես ուզում եմ գնալ, որ նկարանեմ քո ծնունդը, ասի Արայիկ ջան, մեծ սիրով, բայց աշխատանքի վարում եմ, բացարձակապես չեմ սիրում ինձ ծննդյանօրը նշել, եթե ուզում ես մեծ սիրով Արայիկը նստեմ սուրճ խմել, բայց որպես ծնունդ նկարելու բան չկա։ Արայիկ ջան, ես խոստանում եմ 50 ամյակից առաջինը քեզ եմ հրավիրելու հրավիրատոմսով հատուկ։ Արմեն Թադևոսյանի գործընկերները թերևս քաջատեղյակ լինելով, որ նա չի սիրում նշել իր ծննդյանօրը, այս տարի հենց ուղիղ եթերում մատուցեցին նրան ծննդյան տոնի կապակցությամբ հաջելի անակնկալ։ Այնպես չի, որ ես չեմ սիրում շնորհավորանքներ ստանալիս, վերջի տարիներին միշտ ինձ եթերներից շնորհավորում են, հա, իմ ընկերները, գործընկերները Արմենիա հեռուստաընկերությամբ եւ այլ, եւ միշտ մարդիկ լսում զանգահարում են, անգամ այսպես մարդիկ, ովքեր անգամ չեն հիշում, որ այդ օր իմ ծննդյանօրն է, եւ այս տարի շատ հետաքրքիր տեղ ունեցավ, դե երեկոյան ժամերին ես եթերներ եմ, հաղորդումներ եմ վարում, սկսվեց ամեն ինչ, երբ արդեն մի սկսեցին զանգահարել եւ ուղի եթերում շնորհ ավորել ինձ, դրանից հետո ես տեղափոխվեցի այլ հաղորդում, որտեղ նույնպես ու եթերում մենք վարում ենք, եւ զգնացի մեր թիմը, տեսա ոչ մի ռեակցիա չեն տալիս, ոչ մի արձագանք, այսինքն ես մտա, մենք նոր ենք, տեսա պրիվետ, սենց պաչուկ, նորմալ, ասի ինչ լավ է, ասի չգիտեմ, ինչ մերոնք չգիտեն դրա մասին։ Դե հաղորդումը սկսում է Էրիկներ Մակարյան, մեզ մոտ հյուր, Արփիներ, հաղորդումը սկսում ենք վարում ենք, մեկ էլ Դա, այսինքն բան տեղ ունեցավ, happy birthday գնաց, դուրը բացվեց եւ արդեն ներս մտան Նանան, Սյուզին, դա մի խոսքով աշխատանքային մեր թիմը, իմ ընկերները մտան սիրուն այսպես տորտիկով, մոմով եւ ուղի եթերում այսպես ամբողջ աշխարհով մեկ տեղ ունեցավ շնորհավորանք, ես էլ ասի ապաստուն գիտեիք էլ ասում, դե ոնց կարող է չիմանայինք, շատ հուզվեցի, շատ ազդվեցի, ուզում եմ շնորհակալություն եւս մեկ առասրակ ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել շնորհավորանքներին, իրեն որ շատ հաճելի է, դա։ Այդ ամենին Արմեն Թադևոսյանը հավելեց։
միևնույն է, 50-անակը մնում են ուժի մեջ, դուք արդեն որոշեք, ով կուզի, ով կգա։ Գոնե մարդ մի անգամ իր կյանքի մեջ կարա 50-անակ նորմալանի, կարող է, չէ՞։ Ամենից ամենան շարունակում էր եթերը և բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք խոսում ենք աստղային ծնունդների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ։ Անկեղծ ասած, ես իմ ծննդյան օրը չեմ սիրում, այդ պատճառով առանձնակի չեմ նշում։ Փոխարենը ինձ համար անակնկալներ են այդ օրը կազմակերպում իմ ընկերները։ Լատ Պողոսյան. Այդ օրը որ շատ մարդիկ ուրախանում են, իմը թակարակն է, չեմ սիրում, որովհետև մեծանում եմ։ Բացի այդ, կարծում եմ նաև, որ ծնվածը սորն էլ կապ ունի, հունվարին եմ ծնվել, հունվարի 10-ին, միգուցե եթե հուլիս կամ օգոստոսին ծնված լինեի, տենց լողավազանում ընկերներով, տենց միգուցե նշեի, բայց նենց է ստացվում, որ ընկերներս միշտ այդ օրը տոնի են վերածում, ինչի համար ես շատ ուրախ եմ, այս տարի շատ հետաքրքիր անակնկալ էին ինձ մատուցել, Նիկն ու Երջոն պայմանավորվել էին, գնացել էին Նիկենց տուն, ես չգիտեի գործից հետո պիտի միանայի իրանց, ու իրանք տենց տորտ, բան, լիքը բաներ էին արել, դուրը որ ծեծեցի, գացի ասեց է կավ շուտ արաբան, տնց հավակվել էին մի քանի հոգով, Նիկներ, Երջիներ, Գայաներ Արզումանյան, Արայիկներ Գաբաջան և Նարեկներ, հետո մեզ միացավ նաև մեր շատ սիրելի Մագան, երգչուհի մի հատ շատ մեծ շամպայն էի նվեր ստացել, շատ մեծ, խմեցինք, չէ, չխմեցինք, հետո շարունակվեց հաջորդ օրը խնջույքը։ Երեկոյան ինձ հրավիրեցին ընկերներս հայտնի ռեստորաններից մեկում անցկացնելու։ Ես ուզում էի իրենց հրավիրել, բայց իրենք ասեցին, որ արդեն իրենք այդ ամեն ինչը կազմակերպել են և հետաքրքիր նվեր էին անակնկալ պատրաստել, շատ մեծ տուփեր, կողպեքով բացվեց և ներսում տորտներ և հոմերներ։ Իրականում քո տոնական տորթը եւ տոնական շամպայնը անակնկալը այդքանով չէր ավարտվում, ասացին, որ այդ մեծ տուփի մեջ բացի տորթից էլի անակնկալ կա եւ բացվեց մի հատվածը եւ այդ մեծ տուփի մեջից դուրս եկավ երգչուհին Գայան Արզումանյան եւ երգեց երգը, որը դեռ պրեմիերա արված չէր, երաժշտությունը Նիկներ գրել, տեքստը ես, ու տենց այդ երգը առաջին անգամ ինքը երգեց իմ ծննդյանը եւ պրեմիերա արեց։ Շատ-շատ հետաքրքիր անակնկալ էր մտածել Արայիկ Գաբաջյանը և տենց շատ մեծ տպավորություններով, սիրելով ծնունդը, չէ, շատ հետաքրքիր անցավ, լիքը շնորհավորանքներ ստացա, լիքը նվերներ։ Բոլոր նրանք, ովքեր հետևում են Վլադի Էջերին սոցցանցերում, հաստատ կհիշեն այս տարվա կեսգիշերն անց ուղիղ միացումները նրա ծնունդից։ Ամսի 9-ին, որ ես գնացին Նիկենց տանը, արդեն 10-ն էր, հա, ծնունդս էր, պատահական ձևով ստացվեց այնպես, որ Մագան զանգեց երգչուհի և ասաց, որ պետք է երգ ձայնագրվեր, եկավ, հետո զանգեց Արայիկ Գաբաջյան, ասաց, որ պայմանավորված էին, պիտի տեսնվեին, պետք է ինչ-որ բան քննարկեին Գայայի հետ և Արզումանյան, նրանք էլ եկան և Նարեկը միացավ Կտոյան, դե Երջին ու Նիկն էլ կային, այտենց ինչ էր պետք մեզ, ընդհանրապես Instagram-ում live ու բարձր տրամադրություն։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաազգային ծնունդների թեման, ուզեմ հիշատակել նաև այսօր մեծ պոպուլարություն վայելող Եգոր Գրիդի անունը։ Անցյալ տարի նա դարձավ 23 տարեկան և հայտնի ծննդյան տարեդարձի կապակցությամբ նա ընդհատեց իր հյուրախաղերը և եկավ Մոսկվա։ Նվերները շատ-շատ էին անկեղծ խոստովանում է Եգոր Գրիդը, սակայն առանձնակի նա շեշտեց փոքրիկ Վագրին Բոնյա անունով, ում նվիրեց նրան ընկերներից մեկը։ Միջոցառումը շատ շքեղ էր, հետաքրքիր ու բացի հարազատներից, ընտանիքի անդամներից հրավիրված են եղել նաև Black Star թիմի նրա գործընկերները, իրենց կանանց հետ Իրինա Ռուտկովսկան, Գլյուկոզան, Գրիգորի Լեպսը և այլոք։ Միջոցառումը կարելի է համարել ստացված, դե իսկ ինձ մենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի ևս մեկ մասնակցի։ Ես դասվում եմ այն մարդկանց թվին, որոնք չեն սիրում նշել իրենց ծնունդը, սակայն առանձնակի եմ մոտենում իմ բալիկի, Էլինայի ծննդյան տոնին, Լայանա։
Ես չեմ սիրում նշել իմ ծննդյան տարեդարձը, կամ եթե նշում եմ շատ փոքր շրջանակում, ընտանիքով կամ ծնողների հետ ամենաշատը, կամ ամուսնուս հետ գնում ենք քաղաքից դուրս, նույնը իր ծնունդն ենք համարյա այդպես նշում, բայց Էլինայի հայտնվելուց հետո ամեն տարի շուկով պատրաստվում ենք, ամեն անգամ թեմա ենք մտածում. С днём рождения тебя! С днём рождения тебя! Լայանայի դուստրը 4 տարեկան է եւ յուրաքանչյուր տարի երկչուհին շատ մեծ պատասխանատվությամբ է մոտենում այդ առիթին։ 1 տարեկանի տորթի վրա էր բուն, որը խորհրդանշում է ընդհանրապես իմաստություն։ Շատ տարված էր մուլտֆիլմով Twinkle Twinkle, շատ բալիկներ կան, որ այդտեղից աստղին են սիրում, մեկը լուսնին է սիրում, Էլինան սիրում էր այդ փոքրիկ բույկին, եւ այդ բուն միշտ հիմա կա մարցեպանից պատրաստված։ Մեր թեման ընդհանուր վարդագույնի մեջ էր եւ պատծում էր բույի շուրջ, դե Էլինան բնականաբար բույի հագուստ չէր հագել, ուղղակի վարդագույն 1 տարեկան առանց հասկանալու, այսպես ծնունդ ենք նշել։ 2 տարեկանի թեման էր մեր մոտ մայրիկ եւ աղջիկ։ Մեզ մոտ տորթի վրա խորհրդանշող այդ նշանն էր մայրիկ եւ աղջիկ, եւ քույրս Լիանան պատրաստել էր բրոշներ, մայրիկ եւ փուչիկներ, շատ գեղեցիկ էր, մեծ ամբողջ սենց ինչ-որ նախշեր, ու Էլինայի հագուստի վրա էլի կար բալիկներ, ու էլի փուչիկներով գունավոր, մի խոսքով կարծում եմ շատ գեղեցիկ էր։ Извините, закрою моей дочери день рождения. Вот я и купила все заранее. Вдруг магазины раньше закроются. Да, ну первый нажмите, пожалуйста. Спасибо. Все сели? 3 տարեկանին մոտ արդեն Էլինան չթողեց ես որոշեմ, ինքը լրիվ հակված էր դեպի Մինի Մաուսը, եւ 3 տարեկանի համար ես կարեցի իր համար այդ առաջին շորիկը։ Մենք կարմիր ու սև ու սպիտակ գույների մեջ էինք, շատ գեղեցիկ է, շատ լավն է, մինչեւ հիմա նայում է վիդեոները, շատ է հրճվում, իր մամանայի Էլինան Մինի Մաուսի կա։ Այս տարի մարտի 18-ին Էլինան դարձավ 4 տարեկան, այս տարի ինքը նապաստակ էր, ամբողջ հագուստը գազարիկների մեջ էր, և տորթը նույնպես նապաստակ, գազար, անտառ էինք ստեղծել թեման, հերոս ունեինք նապաստակ, մի խոսքով էլի շատ գեղեցիկ էր, հենց ծնունդը անցավ, մամա, բա էլ երբ կլինի իմ ծնունդը, սենց հարցնում է։ Մենք այսպես ասած ոնց որ թիմ լինենք։ Սկեսուրս պատրաստում է քաղցրի հատվածը, այսինքն տորթերը։ Ես ապահովում եմ հագուստի հատվածը, իսկ դեկոր դիզայնով զբաղվում է քրիկս։ Отлично. Здравствуйте. Привет. Спасибо, что пришли. Подарок. Լայանան անգեղս խոստովանում է, որ Էլինան շատ սիրեց հատուկ իր ծննդյան առիթով կարված գեսները։ Այդ պատճառով հաճախ ասում է մայրիկին, որ հենց այդ հագուստներով նրան տանի մանկապարտեզ։ Հագուստը մոլ է շատ դարձել, գրեթե ամեն օր, եթե չստեմ, համարյա թե տոնական է հագնված գնում մանկապարտեզ։ Բոլորը սպասում են այսօր Էլինան ինչ է հագել։ Շատ բաներ կան արդեն, որ ես կարում եմ։ Ինքն էլ արդեն ինչ տեսնում է, ասում է՝ «Մամա ջան, կկարես ինձ համար»։ Բա որ տեղաշորը առել ենք, այդ բանը պրինտը, Սաֆիանա այն մուլտիկը, Սաֆիա Սիրենի վսած կերպարա։ Մի հատ Սիրենի վ շոր ունենք հիմա, ասենք։ Թագը հագնում է ու գնում է մանկապարտեզ։ Մամա, Էլինան այսօր արքայադստ դրա։ Դե կերպահով են ախորագրին, որի շրջանակներում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու, ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում նրանց ուշադրությանը։ Դեպքում դուք սիրելի ռուսադիտողներ ունեք ճանաչություն մասնակցել մեր այս խորագրին ու արգելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաասխային շուքեր։ Տեսք ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա մեր «Ով է նա» խորագրի հերոսը։ Բոժը մոյ, կտո անա։ Ալեգրովան չի, հա։ Ալեգրովա։ Չէ։ Հա։ Չէ։ Այդ Ալեգրովա։ Բոժը մոյ, նետ։ Ստվացիմ, հա։ Այս, այո։
Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը՝ լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավելեմ, որ ծննդյան օրը մեզանից յուրաքանչյուրի համար ամենակարևոր ու պատասխանատու օրն է, եւ թերևս մեզանից յուրաքանչյուրը իրավունք ունի նշել այն այնպես, ինչպես կամենում է։ Կամ շատ շքեղ, հավաքելով հարյուրավոր հյուրեր ռեստորանային համալիրներից մեկում, կամ շատ համեստ, ընդամենը հարազատների եւ ընտանիքի անդամների հետ, տանը հավաքվելով կամ որևէ այլ գողտրիկ վայրում։ Տեսքից մնում է այն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնցներին, բացահայտում անվանակարգը, շքերթը եւ իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Տեսնենք, հանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։